Մի քիչ գիտեմ շախմատ խաղալ, բայց որ գնամ կսովորեմ, շատ կարինամ խաղալ։ Փոքրիկ Արամը լավ շախմատ խաղալ սովորելու է Լոռու մարզի Շահումյան համայնքի մշակույթի տուն կենտրոնում։ Այն գտնվում է 5 հարկանի բնակելի շենքի առաջին հարկում։ Շահումյանի համայնքապետը իմացել էր ԱՄՆ միջազգային զարգացման ծրագրի մասին, դիմել նրանց ներկայացնելով համայնքային կենտրոն ունենալու իր ծրագիրը։ Աջակցությունը չէր ուշացել։ Լոռու մարզում ԱՄՆ միջազգային զարգացման կողմից իրականացվող 6 ծրագրերից մեկն էլ բաժին էր ընկել Շահումյանին։ Երբ որ երկրում տնտեսական ճգնաժամ էր, մենք որոշեցինք, որ ծրագրեր պետք է իրականացնենք, որոնք կսատարեն փոքր համայնքներին։ Սա այն համայնքներից մեկն էր, որը տուժել էր, հատկապես տուժել էր ֆինանսական ճգնաժամից և ընտրվեց, որպեսզի այստեղ համայնքային կենտրոնի վերանորոգումը։ Մշակույթի կենտրոն ունենալու համար համայնքին տրամադրվել է 16 միլիոն դրամ, 1 միլիոն էլ համայնքի կողմից է ներդրվել։ Աշխատանքներն ավարտին հասցնելու համար պահանջվել է 80 օր։ Այսօր արդեն կենտրոնն իր դռները բացել է շահումյանցիների առաջ։ Համակարգիչների վրա կսովորեն, ուսուցիչներից խնդրել են օտար լեզուների պարապմունքներ անցկացնել, շախմատի պարապմունքները կանցկացվի շախմատի համապատասխան սենյակում, միաժամանակ կօգտվեն գրադարանից։ Իսկ գյուղի բնակիչները, ինչպես տեսաք, առանցին սենյակ կար, զբաղմունքի վայր, որտեղ կլինի հեռուստացույց, օրվա թերթ, շաշկի, շախմատ, նարդի և գրադարանը հարակից, որ կարող են գրքերից էլ օգտվեն։ Երեխաների համար բնականաբար շատ կարևոր է, որովհետև երեխեք են ամեն անգամ չի, որ հնարավոր է ալնում քաղաք տանել նման միջոցառումների երեխեքին, պարապմունքներին։ Իսկ ստեղ արդեն բոլորն էլ մեծ հաճույքով կգնան։ Կենտրոնն ունի նաև գույքի կարիք, բայց բացման օրն արդեն դա այլևս խնդիր չէր։ Մեր աշխատանքը ես Ֆրանսիայում ես պիտի լինի, որ պիտի օգնեն գահույքով լեցնել այդ քերեցիկ սենյակները, և շատ ենք ուզում, որ դառնա մի ինտերնետային կենտրոն։ Շահումյանցիները ոգևորված են, կենտրոնը ոչ միայն երեխաների ու երիտասարդների համար է, այլև տարեցների, ծմրան երկար երեկոները գյուղացիները հետաքրքիր ժամանցի վայր կունենան։ Ուրախանում ենք դրանով, որ ձմեռ գալի պարապ մարդիկ գնանք կզբաղվենք, չենք թափարի։ Նայնե Մաթևոսյան, Արմեն Հարությունյան, Լոռու մարզից հատուկ լրաբերի համար։